Դուք կարծում տեսել եք այն կադրերը, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանի անվտանգության աշխատակիցը հարվածում 18-ամյա Դավիթ Մինասյանին, որը չնայած փոխանակ դժոխք լինելուն այս պայն մեղադրելի կարգավիճակում է, խնդրում եմ երկու մասով էլ անդրադառնալ։ Նախ նորմալ է գնահատում, որ այդ միջադեպով 18-ամյա պատանուն, ով պետք է վեճի զանգը նշել ու չի կարողանալ նշել եւ ընդունվելու կալանավայրում է անցկացնելու եւ միաժամանակ նաեւ որ Փաշինյանի անվտանգության աշխատակիցը հարվածում է նրան։ Ընդհանրապես հարցի հետ կապված օբյեկտիվ անկախ քննության կարևորությունը ես ինքս եմ մատնանշել բոլոր տեսանկյուններից, այսինքն ինքը միջադեպը միանշանակ պետք է դառնա քննության առարկա, ընդ որում կապ չունի թե ում գործողությունների մասին է խոսքը, բնականաբար յուրաքանչյուրի գործողությունը պետք է դառնա քննության առարկա, եթե անվտանգության աշխատակցի կողմից կիրառված ուժի համաչափության հետ կապված խնդիրներ կան, դա եւս պետք է դառնա քննության առարկա, հետեւաբար միջադեպի առումով ես բնականաբար գնահատական տրվող չեմ, որովհետև ես չեմ քննություն իրականացնող մարմինը, բայց եթե կան կասկածներ եւ եթե կան մտահոգություններ միջադեպի ժամանակահատվածում ուժի կիրառման համաչափության հետ կապված, դա պետք է դառնա քննության առարկա, ինչպես միջադեպի մնացյալ բոլոր հնարավոր հանգամանքները։ Թե առանց եթեի կան։ Դե հարգելիներս բազմաթիվ տեսանյութեր են տարածվել եւ մարդիկ էլ բարձրաձայնում են դրա մասին, այսինքն ինքը անձը կամ չգիտեմ անձն է թե նրա պաշտպանական թիմն է, ամեն դեպքում մարդիկ բարձրաձայնում են դրա մասին, հետեւաբար դա պետք է դառնա քննության առարկա։ Նախ դուժող չկա, որտեղ Նիկոլ Փաշինյանը այս ամենով դուժող չի, երեք հայտարարեց փաստաբանները, եւ երկրորդը մեղադրանք է առաջադրվել երիտասարդներին քաղաքական գործունեությունը խոչընդոտելու հոդվածողներով, բայց ինչ քաղաքական գործունեություն պետք է իրականացնել Նիկոլ Փաշինյանը եկեղեցում, երբ որ նա որպես հավատացյալ այցելել էր այդտեղ, այսինքն ինչ քաղաքական գործունեություն է խոչընդոտվել այս դեպքում Հայաստանի Հանրապետության քաղաքացի Նիկոլ Փաշինյանի։ Մեղադրանքի հետ կապված պարզաբանումները մենք արդեն իսկ պահանջել ենք առաջին պահից, երբ որ հրապարակային տեղեկատվությունն է հարցի հետ կապված եղել, դրա վերաբերյալ պարզաբանումները ստանալուց հետո ես ինքս հնարավորություն ունենամ շատ ավելի մանրամասն վերլուծելու, որովհետև այս պահին դրա հնարավորությունը համենայն դեպս մյուս կողմին լսած չլինելու պայմաններում ինքս չունեմ, երևի թե հիմնական բանը որ պիտի ասեմ, այն է, որ անձի ազատությունից զրկման հետ կապված մտահոգությունները կարծում եմ յուրաքանչյուրս ունենք, ես ինքս որպես մարդու իրավունքների պաշտպան, իհարկե դարձյալ շեշտադրելով, որ պահպանում եմ այն արգելքը, որն իմ օրենքով է սահմանված, որևէ կերպ չմիջամտելու դատական իշխանության մարմինների գործունեությանը եւ այլն, ամեն դեպքում ես ինքս մտահոգություններ ունեմ այս դեպքով ազատազրկման հետ կապված, բայց այս պահին նաեւ իմ հանձնարարությամբ մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները գտնվում են քրեակատարողական հիմնարկում, անձի հետ արդեն իսկ տեսակցել են, մենք այո, շուտով նաեւ մի փոքր հրապարակային տեղեկատվություն կտանք, որպեսզի շատ ավելի հրապարակային ու թափանցիկ ու հաշվետվողական։ Երեք նրա առողջական վիճակը վատացել էր, երբ որ տեղափոխում են քրեակատարողական հիմնարկ եւ փաստաբանը ծնողը ասում են որտեղ է պաշտպանը, մարդու իրավունքների պաշտպանը։ Դուք այնտեղ ինչու չէիք, ինչու միանգամից տարան հիվանդանոց առանց որոշակի զննության, ասում են զանգները, որ չեն ոնց որ արձագանք չկա իրավասու պաշտոնյաների կողմից այդ ահազանգերին, որ առողջական ինչ որ խնդիրներ ամեն դեպքում կան, դրանց հետ կապված ձեր գնահատականը ինչպիսին է, ինչու չեն արձագանքում կամ պետք է այստեղ որ հաշվի առնվենք խնդրի այդ մասով։ Ես իմ մեր մասով արձագանքներին անդրադառնամ, ճիշտ ասած մի քիչ տարօրինակ է, երբ ասում են որտեղ է մարդու իրավունքների պաշտպանը կամ պաշտպանի հաստատությունը, որովհետև չի եղել որևէ ահազանգ, որը անպատասխան է եղել այդ թվում այս դեպքով պայմանավորված, ընդ որում իմ հանձնարարությամբ թեպետ այստեղ չէի, բայց անընդհատ հետևում էի ընթացքին եւ իմ հանձնարարությամբ անմիջապես են մեկնել իմ աշխատակիցները հանդիպում են ունեցել դեռևս այն սկզբնական փուլերում 3 դարձյալ հանձնարարական եմ տվել եւ այսօր առավոտյան արդեն իսկ նորից գնացել են։ Առողջական վիճակը համադրելի է կալանքի։ Ես շարունակում եմ հիմա իմ աշխատակիցները դարձյալ ոչ միայն անձի հետ են, ոչ միայն ազատությունից զրկված անձի հետ են զրույց ունեցել, խորհրդապահական զրույց ունեցել, այլ նաեւ ընդհանուր բոլոր փաստաթղթերն են դիտարկել, պայմաններն են դիտարկել։ Հիմա ինչ վերաբերում է այն մտահոգություններին, որոնց վերաբերյալ ես ինքս խոսեցի, միանշանակ ես էլ եմ հատուկ արձանագրում, որ այո դեպքը պիտի
դառնա օբյեկտիվ եւ անկախ քննության առարկա, բայց արդյոք կալանքը որպես խափանման միջոց այս իրավիճակում պետք է կիրառվի թե ոչ, հաշվի առնելով նաեւ անձի հետ կապված տարատեսակ խնդիրներ, առողջական վիճակով պայմանավորված եւ այլն, դարձյալ ես դրանք չեմ բարձրաձայնում, որովհետեւ ես վստահ չեմ, որ անձինք կուզենան, բժշկական գաղտնիք կազմող տեղեկություններ հրապարակային լինեն։ Կարող եք ասել համատեղելի է կալանքը նրա ունեցած առողջական։ Չեմ կարող հիմա ասել, կներեք, Բայց որովհետեւ դեռևս առողջական խնդիրներ միանշանակ անձը ունի, որովհետեւ փաստաթղթերի ուսումնասիրությունից, ամենայն դեպս նախնական ուսումնասիրությունից, ես հիմա վերջնական եզրահանգումներ չեմ ուզում անել, առողջական վիճակի հետ կապված մտահոգություններ, այո, կան, բայց վերջնական եզրահանգում արել այն մասին, թե արդյոք դա կալանքի հետ համատեղելի է թե ոչ, ես բնականաբար հիմա չեմ կարող անել եւ դրա համար նաեւ մի այսպես ամփոփ գաղափար պիտի ասեմ, ինչու ես մտահոգությունների մասին խոսում առնվազն ազատությունից զրկման ձևով խափանման միջոց կիրառելու հետ կապված, այդ թվում առնվազն նկատի ունենալով թե անձի առողջական վիճակի, թե տարիքի, թե կրթության իրավունքի երաշխավորման հետ կապված մի շարք հանգամանքներ, որոնք առնվազն մեր կողմից եւս հիմա այս փուլում եւ կրթության իրավունքներ եւս չէ խախտվել է չէ, խախտման մասին չենք խոսում այս պահին, որովհետեւ կրթության իրավունքի երաշխավորման ուղղությամբ թե մենք ենք այս պահին տարբեր քայլեր ձեռնարկում, թե նաեւ տեղեկացված ենք, որ քրեակատարողական ծառայությունը ինքս եւս այս փուլում քայլեր է ձեռնարկում, այսինքն այս դիտանկյունից խոսել այն մասին, որ անձի կրթության իրավունքը խախտվել է, բնականաբար չենք կարող, բայց ինչպես է լինելու դպրոցականի երբ որ նա կալանավորված է, նրա ուսուցումը ինչպես է լինելու, այնտեղ է կազմակերպվել։ Դա ինչպես կազմակերպվում է մնացյալ այլ կալանքի տակ գտնվող անձանց պարագայում հիմնականում անչափահասներն են լինում, երբ կրթության իրավունքը երաշխավորվում է քրեակատարողական հիմնարկում, սա այնպես չի, որ բացառիկ իրավիճակ է ընդհանրապես տարբեր երկրների քրեակատարողական հաստատությունների համար, բայց դրա հետ մեկտեղ նորից եմ կրկնում, այս բոլոր հանգամանքները առնվազն խափանման միջոցի կիրառման առումով պետք է ուշադրության արժանանան։ Ինքս պարզապես մեկ անգամ եւս նշեմ, որ հարգանքը պահպանում եմ դատարանի նկատմամբ, բնականաբար որոշմանը չեմ անդրադառնում, բայց առնվազն որպես մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հաստատություն մենք էլ մտահոգություններ ունենք, որոնց հետ կապված հարցերով այս փուլում զբաղվում ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։